արդյոք ունեք արդեն տեղեկություններ պատճառների մասին, եւ ես տեղյակ եմ, որ մեկ ՊՆ-ի ենթակայության տակ գտնվող մեկ ինքնաթիռ է հեղաշրջման եւ հետախուզման աշխատանքներին մասնակցում։ Խոսրովի արգելոցի հրդեհից հետո ինչու ներքին գործերի նախարարությունը ձեռք չբերեց համապատասխան տեխնիկա, հա, օդային ճանապարհով հրդեհաշրջման աշխատանքների ղեկավարելու համար։ Շնորհակալություն հարցի համար։ Բերեք սկզբից խոսենք Գեղարքունիքի մարզում առաջացած հրդեհի մասին։ Հրդեհի ահազանգը ստացվել է ամսի 21-ին, փրկարար ծառայությունը մեծ թվով ուժեր ներգրավեց դեպքի վայր հրդեհը կանխարգելելու համար, գրեթե մոտ 1400 փրկարար ծառայող մասնակցեցին հրդեհաշրջման աշխատանքներին։ Հրդեհը արդեն իր տեմպերը թուլացրեց ամսի 22-ին, 22-ի երեկոյան, ինչը հնարավորություն տվեց մեր ուժերը տեղափոխել Տավուշի մարզ։ Ինչպես գիտեք, Տավուշի մարզում արդեն երեկվանից ակտիվ աշխատանքներ ընթանում են, մոտ 800 թվով փրկարարներ ներգրաված են աշխատանքներում, ունենք նաև ռեզերվ։ Ներկա պահին իրավիճակը վերահսկելի է։ Դուք ճիշտ նկատեցիք, մենք նաև ներգրավել ենք Պաշտպանության նախարարության մեկ ուղղաթիռ, որի միջոցով մենք իրականացնում ենք հրդեհաշրջման աշխատանքներ։ Հայտնեմ, որ ներքին գործերի նախարարությունը նման տեխնիկա ձեռք բերելու ներկայումս հնարավորություն չունի, քանի որ դա համարվում է թանկ պահվող տրանսպորտային միջոց, ծառայությունը շատ թանկ է դրա պահելու համար, շատ գումարներ են անհրաժեշտ։ Դեռևս մենք ունենք մեթոդներ, որոնք փորձում ենք կիրառել նման դեպքերում, ավելի արդյունավետ, օպտիմալ օգտագործենք օդային տրանսպորտը հրդեհները մարելու համար անտառային։ Մենք փորձում ենք մոդիֆիկացնել եղած ուղղաթիռները անտառային հրդեհների դեմ պայքարի համար։ Նրանց մեջ փորձում ենք կահավորել հատուկ բակեր, որոնք հնարավորություն կտան ուղղաթիռին ավելի մոտիկից իրականացնելու հրդեհաշիջումը։ Ձեր ռեսուրսները հիմա բավարար են սոցիալական ցանցերում կամավորական խմբեր ձևավորելու հայտարարություններ են լինում, դրա անհրաժեշտությունը կա՞։ Հրդեհաշիջման աշխատանքներին ներգրաված են ոչ միայն փրկարար ծառայության աշխատակիցները, ծառայողները, նաև էկոպարակները, ոստիկանության ծառայողները, կամավորները, բնակչությունը, այնպես որ ներկա պահին իրավիճակը վերահսկելի է և ուժերը բավարար են։ Ազգային պարկի տարածք հասել է հրդեհը։ Ըստ իմ տեղեկություններով դեռ չի մտել ազգային պարկի տարածք։ Մոտեցել է, բայց չի մտել։ Իսկ ներողություն, Դիլիջանի ու Գեղարքունիքից բացի նշվում է, որ այլ հատվածներում ևս կա, օրինակ Սյունիքում։ Այո, ունենք հրդեհներ նաև Սյունիքի մարզում, Լոռու մարզում, Շիրակի մարզում։ Ունեցել ենք, դրանք արդեն թույլ են, մարվել են, մենան մնացել է Դիլիջանի մարզի, Դիլիջանի համայնքի տարածքում հրդեհը։ Շատ լավ, խնդրեմ, այլ հարցեր ունեք։ Ես նորից հարցեր ունեմ, Գուգել Շահնազարյան, Երևանի